Հարգելի հայրենակիցներ, հարգելի նիստի մասնակիցներ, չստացվեց պետության եւ հանձնաժողովի կողմից ծրագրված ի սկզբանե, ոչ միայն աշխատակազմի, այլ նաեւ հանձնաժողովի, որովհետեւ ի սկզբանե ըստ ինձ պլանավորումը արագ վերջացնելն էր եւ այն դիտարկումները, որ իբրև թե նիստը վարել ենք այնպես, որ բոլորին պարզ լինի, կարծում եմ ես փատ եւ նաեւ այսօր ինչ որ չափով է սկզբի հատվածում, ովքեր որ դիտել են կամ կարող են ամբողջական նորից դիտել, կհասկանան, որ ինչ որ փոխվեց, փոխվեց մեր կողմի այսպես ճակերտների մեջ կռիվների արդյունքում անհատական ամեն ինչը, ժամից սկսած, հարց ու պատասխանից սկսած եւ այլն։ Ֆիքսում եմ, որ ստացվեց։ Հանձնաժողովի արագ ավարտելու ցանկությունը շատ լավ հասկանում եմ, չեմ ընդունում իհարկե, բայց շատ լավ հասկանում եմ, որովհետեւ այն նյութը, որը պատրաստված էր, պատրաստված էր շատ թերի, պատրաստված էր շատ սխալ, այն առումով, որ հենց մեկը ճգնաժամային կառավարման այսպես իմիտացիա ստեղծելու համար Տկենը ուղարկել էր 9 կետանոց հաղորդում, որից եթե չեմ սխալվում, որից եթե չեմ սխալվում 7 կետը դուրս էր եկել, այսինքն պատկերացրենք մի իրավիճակ, որ հեծը խլելու գործընթացը ի սկզբանե նախաձեռնելուց ասում են, գիտեք ինչ, հարգելի հայրենակիցներ, կա ճգնաժամ եւ այդ ճգնաժամը կառավարելի դարձնելու, չգիտեմ, ազգային անվտանգության հարցեր են դնում տակը եւ ուղարկում են 9 կետ։ Հիմա եթե 9 կետից 7-ը վարույթում ներառված չի, դա նոր կետեր են ներառված, արդեն կարելի է պնդում անել, որ ճգնաժամ ուղղակի չի եղել եւ մեր ժողովրդին եւ մեզ առավել եւս որևէ մեկը չի բացատրել ինչ ճգնաժամի մասին է խոսքը։